Հարգելի քաղաքացիներ, սույն թվականի ապրիլի 1-ից զինապարտ քաղաքացիների ծանուցումները կկատարվեն նոր ընթացակարգով, որն ապահովում է ավելի հարմար և հասանելի ծանուցման մեխանիզմ։ Ծանուցումը կկազմակերպվի հետևյալ կերպ։ Նախ քաղաքացուն կուղարկվի ծանուցում, որը հասանելի կլինի ծանուցումների պաշտոնական կայքում՝ azdarar.am։ Այնտեղ անհատական ծանուցումների բաժնում անհրաժեշտ է նույնականանալ «Ես եմ» թվային հարթակի միջոցով և ստուգել ծանուցման առկայությունը։ Եթե քաղաքացին 5 օրվա ընթացքում չի ծանոթանում ծանուցմանը, ապա Հայփոստ ազգային օպերատորի միջոցով կուղարկվի դրա թղթային տարբերակը քաղաքացու հաշվառման հասցեին։ Եթե այս եղանակով նույնպես հնարավոր չլինի ծանուցել, ապա այն կհրապարակվի azdarar.am կայքում, պետական լիազոր մարմնի կողմից ծանուցումների բաժնում, որտեղ քաղաքացին կարող է գտնել իրեն առնչվող տեղեկատվությունը։ Այս դեպքում ծանուցումը կհամարվի պատշաճ իրականացված 10-րդ օրը։ Եվ զինկոմիսարիատ չներկայանալու դեպքում օրենքով նախատեսված կարգով կենթարկվի պատասխանատվության։